Վարդգես Սաթումյան եւ ուշացնում է փոխանցումը Տիգրան Վարսեգյանին էր ուղված այդ փոխանցումը, բայց Ռաֆիկ Կայան նրանից սխալեց։ Դարձտում Ալեքսը նա քուարկում է Տիգրանին, Վարսեգյանն է կորցնում է գնդակը։ Առաջին խոտանը շատ է երկու թիմերի ֆուտբոլիստների կատարմամբ, սեփական թիմի գրողները այդ տեսանկյունից իհարկե բաց ստացվեց, որ գնդակով Արմեն Պետրոսյան էր։ Կանոնների խախտում Արարացիներ այդ գրողը կար կանոնների խախտում Պապիկյանի կողմից, դերն նորից այստեղ վարպետության պակասը խանգարում է։ Ռաֆին գնդակը լավ փոխանցում է, քիչ ճանապարհին հայտնվում է կենտրոնական պաշտպան Ռադե Դուգալիչը։ Ռաֆին փորձում է միայնակ չեղկել պաշտպանությունը, բայց վաստակում է անկյունային։